Բարև ձեզ, սիրելի հեռուստադիտողներ, եթերում Նոյան Տապանն է, այսօր 2020 թվականի հունվարի 28-ն է, բանակի օրը, և այդ առիթով մենք մեր տաղավար ենք հրավիրել քաղաքագետ, հայկական ռազմարվեստի պատմության մասնագետ Արմեն Այվազյանին։ Ողջունում եմ ձեզ, պարոն Այվազյան, մեր տաղավարում, և երևի առաջին հարցը հենց տանք այսօրվա հետ, երբեմն հունվարի 28-ը համարում են հայկական բանակի ստեղծման օր, որքանով է դա իրավաչափ, ճիշտ բոլոր տեսակետներից։ Գիտեք, նախ շնորհավոր ենք բոլորիս հայկական բանակի օրվա կապակցությամբ, և սա իսկապես բախտորոշ օր է, որովհետև առանց հայկական բանակի դժվար է պատկերացնել Հայաստան պետություն, առանց բանակի առհասարակ մենք բոլորովին այլ կարգավիճակով մի ազգ կամ ժողովուրդ կլինենք, ուրեմն բանակն է մեզ հաղորդում այդ պետականության այն պարունակությունը, որը մենք այսօր ունենք։ Իհարկե այդ պարունակությունը պետք է ավելացնել, այդ մասին այսօր էլ մենք հուսով ենք խոսենք։ Իսկ ինչ վերաբերում է ձեր հարցին, ես տարիներ շարունակ, առնվազն 15 տարի գրավոր և բանավոր բազմից եմ շեշտում, որ համարել, թե հայկական բանակը ծնվել է 1992 թվականին, ինչպես մեզանում է հաճախարվում պաստառներում, գովազդներում, պաշտոնական տարբեր մակարդակների հայտարարություններում, դասագրքերում ես չեմ հետևել, հնարավոր է գուցե, դա սխալ է, առաջներում այսօր չեմ նայել պաստառների վրա, առաջներում մեծ քաղաքում եղած պաստառների վրա գրվում էր, ասենք, հայկական բանակը 16 տարեկան, հայկական բանակը 17 տարեկան, 15 տարեկան, այսպես երեկ ես հանդիպեցի դարձյալ տարբեր հայտարարություններ, որտեղ նշվում էր, թե վաղը մենք տոնելու ենք հայկական բանակի, ուրեմն, 28-րդ տարեդարձ, սա բացարձակապես սխալ մոտեցում է, պատմականորեն, և քաղաքական տեսակետից, և գաղափարական տեսակետից, որովհետև հայկական բանակը վերջին հաշվով ծնվել է ոչ թե 1992 թվականի հունվարի 28-ին, այդ հրամանագրով հայտնի, այլ այն ծնվել է առնվազն Քրիստոսից առաջ 3-րդ-2-րդ հազարամյակներում, հստակ թիվ դժվար է ասել, պետք է ընդունել Հայկի ու Բելի ճակատամարտը որպես հայկական բանակի ծննդյան թիվ, ըստ այդմ հաշվարկել, տարբեր հաշվարկներ կան, Ալիշանի հաշվարկով… Երևի նույնիսկ դա էլ սխալ կլինի այն իմաստով, որ արդեն ստեղծված բանակով էր… Այո, ես ինչ-որ մի… Այո, դա էլ կա, բայց կարելի է դա ընդունել պայմանականորեն, դա տեղի է ունեցել այդ առասպելական… այսպես կիսա առասպելական ճակատամարտը, որ առասպելով է մեզ հայտնի, բայց այն տեղի է ունեցել իրականում, կամ Քրիստոսից առաջ 3-րդ հազարամյակում, կամ ամենաուշը Քրիստոսից առաջ 2-րդ հազարամյակում, որտեղ Հայաստանը արդեն թագավորությունն ուներ իր բանակը, որը հաջողությամբ մարտնչում էր ուրեմն հետիտների կայսրության դեմ, Ուրարտուի արարատյան թագավորության բանակը արդեն կայացած, ինստիտուցիոնալիզացված բանակեր, և այնուհետև բոլոր հայկական բանակները, որոնք գրեթե անընդմեջ գոյատևել են ընդհուպ մինչև 14-րդ դար, Քրիստոսից հետո 14-րդ դար, այդ բանակները բոլորը հայկական էին։ Հայկական էին նաև Դավիթ Բեկի և Ավան Յուզբաշու բանակները 1720-ական թվականների, որոնց մեջ տասնյակ հազարավոր զինվորներ կային։ Հայկական էր նաև առաջին հանրապետության բանակը, ուրեմն ասել, թե հայկական բանակը 28 տարեկան է, դա կոպիտ սխալ է, ասել մի քանի առումներով նաև, որովհետև համարել, թե այսօրվա հայկական բանակը կապ չունի այդ հին բանակների հետ, կամ թե կուս 18-րդ տարի սկզբի, 20-րդ տարի սկզբի բանակի հետ, մեծապես սխալ է, որովհետև այդ բանակները կապված են միմյանց հետ, մեր բանակը հնագույն շրջանի, միջնադարյան, ուշ միջնադարյան շրջանի բանակների հետ կապված են գաղափարական թելերով, բարոյական թելերով,
տերմինաբանական առումով, գիտեք, մշակութային առումով, տեսանելի եւ անտեսանելի բազմաթիվ հազարավոր թելերով են կապված, եթե մենք հրաժարվենք այդ կապից, ինչը եւ տեղի է ունենում, երբ ասում ենք 28-րդ դարեդարձն է, դրանով մենք մեզ զրկելու ենք այն շատ-շատ կարևոր խորհրդանիշներից, որոնք ուժ են տալիս զինվորին, ուժ են տալիս բանակին, սպային, իսկ առհասարակ բանակը եւ խորհրդանիշը շատ այսպես ուժգին կերպով են միմյանց հետ կապված։ Գիտեք, այդ առումով ուրեմն հիշենք նաև Ադրբեջանի օրինակը։ Ադրբեջանը նշում է, այս տարի նշելու է իր բանակի ստեղծման 102-րդ տարին, հաշվելով այն 1918 թվականի հունիսի 26-ից։ Իդեպ ասեմ, պատմականորեն ճիշտ են իրենք այս հարցում։ Իսկապես առաջին ադրբեջանական բանակը ստեղծվել է 1918 թվականին։ Մենք նշում ենք 28-րդ տարեդարձը, սա աբսուրդ է։ Մի ուրիշ աբսուրդ էլ ասեմ, Հայաստանի ոստիկանությունը նույնպես նշելու է այս տարի իր 102-րդ ամյակը, անցյալ տարի էլ 101-րդն էր նշում, հաշվելով 1918 թվականից։ Իսկապես Հայաստանի ոստիկանական այդպես ձևավորված ուժեր միջնադարում կամ հին Հայաստանում ոստիկանություն որպես այդպեսին չի եղել, եղել են զինված կազմավորումներ, որոնք կատարել են ոստիկանական գործառույթներ, բայց ոստիկանություն այդպես առաջին անգամ ստեղծել է 1918 թվականին եւ ճիշտ են անում, որ նշում են այս տարի կնշեն 102-րդ ամյակը։ Բայց ինչպես է, որ ուրեմն մենք նշում ենք ոստիկանության 102-րդ ամյակը, բայց բանակի 28-րդ ամյակը։ Այստեղ գիտեք, տարիներ շարունակ ասելուց հետո, երբ այնուամենայնիվ տեսնում ես, որ շարունակվում է, շարունակվում է, շարունակվում է, սկսում ես կասկածել, որ սա ոչ միայն, գիտեք, ոչ միայն սխալ է, հա, սխալ է, այլև այստեղ մի ինչ-որ ուրիշ հաշիվ կա։ Եվ գուցե չեն ուզում, ինչպես եւ չեն ուզում մեր պետությունը ամրանա որոշ արտաքին ուժեր, որ գուցե այդ արտաքին ուժերը ունենալով իրենց ազդեցության գործակալներին Հայաստանի ինչ-ինչ կառույցներում, այնուամենայնիվ թույլ չեն տալիս, որ մենք մեր բանակը հայաֆիկացնենք, այսպես ասած, հայկականացնենք պահանջված չափով։ Այստեղ այսպեսի հարցեր են առաջանում։ Ներողություն, իսկ պետության հարցում նույն իրավիճակը չէ։ Այո, այո, հենց պետության հարցում էլ է միանգամայն նույն իրավիճակը, պարզապես բանակի հարցում երբեմն կարող է մի քիչ ավելի վառ կերպով արտահայտվել այս ամենը։ Չէ, մենք էլ ենք տոնում մեր պետության, այսինքն, իշկերեմ 28-29-րդ ամյակը։ Չէ, այդ առումով, եթե տոների առումով վերցնենք, մենք տոնում ենք Հայաստանի Հանրապետության, չեմ հիշում, այդպես հատուկ չի նշվում, այս դե նույն դրամաբանությամբ ըստ երևույթին նրանք խոսում են Հայաստանի Հանրապետության բանակի մասին։ Դե ես նշեցի։ Բայց ինչքանով է, մի հատ եկեք պարզապես որպես մշակութաբանական հենքով նայենք այս ամբողջ հարցին, որքանով է ճիշտ, երբ մենք մեր ինչ որ պահի խաչ ենք քաշում անցյալի վրա եւ ասում եմ մենք այստեղից ենք սկսում մեր հաշվարկը։ Պետության հաշվով տարբեր է այնուամենայնիվ, որովհետեւ երրորդ հանրապետության մասին է խոսքը, այդտեղ երրորդ հանրապետությունը ունի իր ուրեմն սիմվոլիկան, արդեն սեպտեմբերի 21-ն է ընդունված եւ այլն, այստեղ ընդունելի է ինչ որ չափով, իմ կարծիքով, այսինքն մենք կարող ենք պետության, չգիտեմ ինչը նշել, մենք նշում ենք հանրապետության տոնը, բայց բանակի հարցում մեր բանակը գոյատևել է նաև այն ժամանակներում, ընդ որում կենտրոնացված հրամանատարությամբ, երբ պետությունը անկախ չի եղել, օրինակ 428 թվականին արշակունիների թագավորությունը կործանվեց, բայց բանակը չկործանվեց, բանակը սպարապետի հրամանատարությամբ շարունակում էր իր գործունեությունը, ընդհուպ մինչև Բագրատունիների թագավորության ստեղծումը 400 տարի բանակ առանց պետության շարունակել է գործել սպարապետի հրամանատարությամբ, հասկանում եք, այս բանակի հարցը մի քիչ ուրիշ է այստեղ, ուրեմն վերադառնալով այնուամենայնիվ բանակին, պետության հարցը կարելի առանձին քննարկել, մտածել, խորհել։ Ես պարզապես նշեցի այն պատճառով, որ կարծում եմ մեխանիզմները, որոնք ստիպում են մեզ այդպես մտածել, նույնն են, այսինքն մենք նույն
հիմքերով ենք կարճ, չենք խորանում հարցի էության մեջ, այլ սկսում ենք խոսել այն, ինչ որ մատուցվում է սովորաբար։ Դե շատ բան է այդպես արվում, այո, սկսած այս վերջին տարբեր տեսակի, վերջին տասնամյակներում մեզ պարտադրված Եվրոպաներից տարբեր տեսակի օրենքներով, չգիտեմ ինչերով, որոնք բոլորովին խորթ են մեր հասարակությանը ես եւ արհեստականը։ Ես ներեցնում եմ, որ բանակի հարցից մի փոքր շեղվում ենք, բայց ես կուզենայի ձեր տեսակետը այդ հարցի շուրջը։ Մենք սիրում ենք ասել, որ այնտեղ 600 տարի պետություն չենք ունեցել եւ այլն եւ այլն։ Դիտարկումը պատմական տեսակետից, դուք ինչպես եք դիտում Հայաստանը, դա ինչ-որ թագավորությունների, պետությունների հաջորդականություն, որ հետո ինչ-որ մի միջակայք պետություն չի եղել, հետո նորից սկսվեց պետություն, այդ դեպքում ի՞նչն է կապում մեզ բոլորին։ Թե պետություն, որը ասենք օկուպացվել է, կործանվել է այդ իմաստով, օկուպացված շրջանում մենք ապրել ենք, հետո մեկ ուրիշն է օկուպացրել, եւ այլն, եւ այլն, եւ այլն, միջև նորից վերականգնվել է։ Այստեղ մեթոդաբանական խնդիր է, ինձ թվում է, պատմաբանների տեսակետից։ Գիտեք, եթե նայենք մի շարք օտար պատմաբաններ, հատուկ այն թեզն են առաջ քաշում, թե իբր մի Հայաստան գոյություն չի ունեցել, այլ տարբեր Հայաստաններ են եղել, նրանք հենց նկատի ունեն, երբ մեծ հայքի թագավորությունը բաժանվեց սկզբից երկու մասի, հետո ասենք, թե բյուզանդական կայսրության մեջ արդեն կային մի քանի Հայաստան անունով նահանգներ, առաջին Հայաստան, երկրորդ Հայաստան, երրորդ Հայաստան, չորրորդ Հայաստան, ուզում են ասել, թե սրանք տարբեր բաներ էին արդեն, իրականում դրանք տարբեր բաներ չէին, այո, եղել է Հայաստան պետություն, որը գոյատևել է հազարամյակներ, որը 428 թվականին առաջին անգամ բաժանվել է երկու կայսրությունների միջև, իսկ մինչև 428 թվականը, ասում եմ, գոյատևել է հազարամյակներ, առնվազն 2000 ամյակ, առաջին անգամ բաժանվել է 428-ին, որից հետո բաժանումները… Ինչ բան է բաժանվել, եկեք բաժանվել բառնել, որ ընդունված է, մի հատ փորձենք հասկանալ։ Դե գիտեք ինչ, շատ հիմա կշեղվենք, որովհետև բանակի վերաբերյալ ես մենք այսօր ահագին խոսելու բան ունենք։ Ես հասկանում եմ, բայց այն ամենայնիվ… Բաժանվել է, գիտեք ինչ է բաժանվել… Այսինքն օկուպացվել են երկու տարբեր պետությունների կողմից։ Օկուպացվել են, բայց… Օկուպացիա բառը ամբողջությամբ ճիշտ չէ նաև այդ 5-րդ, 6-րդ դարերի համար, որովհետև Հայաստանը պահպանում էր իր ինքնավարությունը։ Ինչ կա որ։ Ներքին առումով, ներքին կառավարման առումով ամբողջությամբ ինքնավար էր Հայաստանը, այդ փորձը կատարվեց ջարդելու այդ ինքնավարությունը 449 թվականին, երբ Վարդանանց պատերազմով կանխվեց Պարսիկների այդ փորձը, որպեսի մարսպետական Հայաստանը ճախջախեն, լրիվ զրկեն ինքնուրույնությունից, եւս մեկ անգամ արդեն Վահանանց պատերազմը կանխեց դա, դրանից հետո այդպեսի փորձեր չեղան։ Բյուզանդիայում եղան, որոշ հաջողություններ ունեցավ բյուզանդական կայսրությունը։ Չեք կարծում, ես ուղղակի չեմ ուզում, որ մենք խորանանք շատ դրա մեջ, բայց նոր ժամանակներում մենք ունենք խորհրդային միության իրավիճակը, երբ որ ըստ էության դա նույնն էր, մենք ունենք մեր ներքին ինքնավարությունը, ինչ որ հարցերում ոչ։ Այո, կա, իհարկե, բայց դարձյալ վերադառնալով 5-րդ դար, 6-րդ դար, 7-րդ դար, կար հայկական բանակ նաև, Հայաստանի ներսում կային հայկական զինված ուժեր, եւ մինչեւ Վարդանանց պատերազմը 16 պարսկական կայազոր կար Հայաստանում կանգնած, դրանից հետո պարսկական կայազորներ չկային։ Այ մեծագույն նվաճումներից մեկը Վարդանանց պատերազմի այն էր, որ այդ 16 կայազորները սկզբից ոչնչացվեցին, իսկ հետո այլևս չվերստեղծվեցին Հայաստանում։ Եվ Հայաստանը շարունակում էր իր ինքնուրույն ներքին կյանքով գոյատևել։ Բայց եկեք այնուամենայնիվ թողնենք, սա բոլորովին այո, այլ հարց է, եթե մենք շարունակենք 2-3 ժամը չի բավարարի։ Հիմա վերադառնալով, ես կուզեմ ուղղակի այս հայաֆիկացման, բանակի հայաֆիկացման մասին մի քիչ ավելի շատ խոսել։ Այս խնդիրը 28-րդ տարեդարձ եւ այլն, դա ընդամենը մի նշան է, որ մեր բանակը շատ դանդաղ է հայկականացման իր այս պրոցեսը անցնում։ Մեծ նվաճումներ ունենք, օրինակ այն, որ հայ բանակում արդեն արմատավորվել է հայոց լեզուն,
հայերեն լեզվով տերմինաբանությունը ռազմական արագ կերպով զարգանում է եւ շատ գեղեցիկ բառեր, որ նախկինում էլ կային, այսօր ավելացել են այդ բառերը, շարունակում է զարգանալ։ Այս ամենը իր արդյունքը դեռ տալու է։ Հետագայում տարիներ անց մենք կտեսնենք, թե ինչ մեծ արդյունք է ունենալու այս հայկական բանակի լեզվական հայկականացումը, բայց խորհրդանիշների առումով, այդ կապը ստեղծելու առումով հին բանակների, հնագույն հայկական հին միջնադարյան բանակների հետ, այս առումով շատ ենք հետ ընկնում, որտեղ բանակը ինքը իրականում դպրոց է, դպրոցից ոչ մի բանով չի տարբերվում։ Հայ երիտասարդը 18 տարեկան, երբ մտնում է բանակ, այդ երկու տարվա ընթացքում նա պետք է ստանա ահռելի գիտելիքներ, հայրենասիրական, քաղաքացիական առումով։ Այսինքն սա հենց այդ դարբնոց պետք է լինի, ինչպես օրինակ Իսրայելում է։ Իսրայելում, գիտեք, տարբեր երկրներից եկած հրեաները մտնում էին իսրայելյան բանակ, հիմա էլ դա շարունակվում է, եւ հենց այդ իսրայելյան բանակի մտնելուց հետո, դուրս գալուց հետո բոլորը դառնում էին իսրայելցի։ Այս նույն պրոցեսը մեզանում, որ մենք բոլորս ավելի շատ հայ ենք, քան այնտեղ տարբեր երկրների ժամանակները, մեզանում շատ թույլ է դրված այդ կրթադաստիարակչական դերը բանակի ամբողջությամբ իր պոտենցիալը դեռ չի բացահայտել։ Այստեղ մենք անելիքներ շատ ունենք, օրինակ պետք է բանակը հագեցվի ոչ միայն նորագույն սպառազինությամբ, այլև բանակը պետք է հագեցվի հայոց պատմության եւ պատմական աշխարհագրության մասին գիտելիքներով, ազատագրական պատերազմների եւ հայ ժողովրդի հերոսական անցյալի մասին, ուրեմն գիտելիքներով։ Դրա համար ես դեռ երբեր 1 տարի առաջ էր մոտավորապես մի քանի առաջարկներ էի արել, առաջարկներից մեկն էր, որ յուրաքանչյուր զորամասում պատից կախված լինի մեծ ծավալավոր քարտեզ, ռելիեֆային քարտեզ, որտեղ ներկայացված լինեն ինչպես պատմական Հայաստանի սահմանները, այնպես էլ ներկա Հայաստանի սահմանները, նաև այդ տարբեր կետերում նշված լինեն այն բախտորոշ ճակատամարտերը, որոնք մեր նախնիները մղել են Հայաստանի ազատության համար։ Եվ այդ ամեն ինչը պետք է մատուցվի, զինվորները այդտեղ ավելի խորացնեն իրենց գիտելիքները այս հարցերում։ Նույն նպատակներին պետք է ծառայեն տարբեր տեսակի համակարգչային խաղերը, որտեղ կներառվեն հին Հայաստանի, միջնադարյան Հայաստանի բանակները։ Գիտեք, կան տարբեր տեսակի խաղեր, երիտասարդությունը խաղում է, եւ դրանով այսօր ուսուցողական պրոցեսներ էլ կարելի է իրականացնել։ Ահա այդ խաղերը պետք է մտցվեն նաև, որոնք եւ դպրոցում, եւ բանակում կոգնեն երիտասարդներին ավելի խորությամբ հասկանալ խաղի միջոցով պատանիներին մեր, թե ինչ է Հայաստանը, որ այս Հայաստանի վերջին բեկորն է մնացել, այս բեկորը պետք է պաշտպանենք, եւ այստեղ պետք է զարգանա հայկական քաղաքակրթությունը, եւ որևէ նահանջ ներկա սահմաններից պարզապես անհնար է։ Եթե հնարավոր լինի, պետք է ընդլայնվի Հայաստանը, իսկ եթե ոչ, ապա այս տարածքը հավերժորեն պետք է պահպանվի։ Կար մեկ այլ առաջարկ, որը դեռ նախկին պաշտպանության նախարարն էր, Վիգեն Սարգսյանն էր մտածում այդ մասին, այսօր չի լսվում այդ մասին որևէ զարգացում, որ պետք է հիմնել հայոց ռազմական պատմության թանգարան։ Ինձ էլ ժամանակին առաջարկվեց 18 թվականին հենց իշխանափոխությունից մեկ ամիս առաջ մի քիչ աշխատել այդ թանգարանի հայեցակարգի վրա, նույնիսկ արդեն խորացված ցուցասրահների մասին մտածել, որտեղ ինչը կցուցադրվի եւ այլն։ Սա էլ մեծ նշանակություն կունենա։ Մի առանձին մեծ շենքում ես առաջարկել եմ, որ պարտադիր մի մեծ տարածք պետք է տեսանելի վայրում ցանկալի է, և Երևանում դրսում ռազմական տեխնիկան պետք է ցուցադրվի, ներսում ցուցասրահներում հնագույն ժամանակներից մինչև մեր օրերը հայոց ռազմական պատմությունը պետք է ցուցադրվի տարբեր միջոցներով, այսօրվա ժամանակակից
թանգարանային բոլոր լավագույն մեթոդներն օգտագործելով, թանգարանը մեծ դեր կկատարի ինչպես երիտասարդների, այնպես էլ ամբողջ հայ ժողովրդի, ինչպես նաև օտարների համար, ծանոթանալու համար հայոց ռազմական պատմությանը, որտեղ մեր ռազմական պատմությունը լավ ներկայացված չի, ոչ մեր ժողովրդին է լավ ներկայացված, ոչ էլ օտարներին է լավ ներկայացված, չկան այդ մասին մեծ շատ ուրեմն թվականակով ուսումնասիրություններ ակադեմիական, չկան հանրամատչելի աշխատություններ, շատ քիչ են, կան, բայց շատ քիչ են, որակն էլ դեռ հայտնի չի, թե ինչպիսին է։ Այս ամեն ինչը պետք է զարգացնել արագ տեմպերով, մենք ուշանում ենք։ Մեկ ուրիշ բնագավառ, մեզ պետք են հայոց պատմության ու հատկապես ռազմական պատմության մասին կինոֆիլմեր, բարձր որակի կինոֆիլմեր, որոնք այսօրվա պայմաններում այնպիսի մեծ դեր կարող են կատարել երիտասարդների դարձյալ այդ կրթական զարգացման, դաստիարակչական առումով նաև, որ հարյուրատ գիրք չի կարող այդ խնդիրը լուծել, այսպիսին են այսօրվա պայմանները, այսօր կարդալ մի քանի պատմավեպ շատերը չեն կարդա, արդեն չեն կարդում, բայց կնայեն կինոֆիլմը, բոլորը կնայեն։ Ուրեմն այս հարցերը պետք է չուշացնենք, այս հարցերի վերաբերյալ ուշադրությունը պետք է շատացվի, բայց դանդաղում ենք այստեղ։ Իսկ ինչ կասեք բանակի բարեփոխումների մասին, դուք միայն այդ բարեփոխումներն եք տեսնում, թե ընդհանրապես կառուցվածքային առումով եւ այլն, չէ՞ որ մենք ինչ որտեղ պատճանել ենք խորհրդային նախկին բանակը եւ կարծես թե շարունակում ենք այդ նույն ճանապարհով գնալ։ Գիտեք, բարեփոխումների առումով էլ ես շատ վաղուց այդ մասին դեռ 90-ականներին բանավոր, երբ դեռ պետական համակարգի հետ կապ ունեի, այնտեղ էլ աշխատել եմ, ասել եմ մի քանի անգամ, իսկ հետագայում ներկայացրել եմ այդ բարեփոխումների հարցը ավելի գիտական մանրամասն առումով իմ հիմնատարեր Հայաստանի ազգային անվտանգության հայեցակարգի գրքի մեջ, որը նաև պաշտպանվեց որպես դոկտորական դիսերտացիա, կարծում եմ մեր պես երկրի համար անհրաժեշտ է ազգ բանակ այդ հայեցակարգը, և ասեմ, որ այդ ազգ բանակ տերմինն էլ հայերենով գուցե թե ես եմ հորինել, որտեղ 2003 թվականին, և կամ առնվազն ես եմ շրջանառության մեջ դրել 2003 թվականին, վերցնելով, թարգմանելով այն հայտնի տերմին կա անգլերեն, nation in arms, այդ տերմինը նշանակում է, վերցված է շվեյցարական բանակի մոդելը, այդ տերմինը այդ հենց մոդելի վրա է անվանված, ինչն է խնդիրը, որ բանակը առավելապես ոչ միայն մշտական զինուժն է, այլ պահեստազորը նաև, որը շատ արագ, 24 ժամից մինչև 48 ժամվա ընթացքում կարող է միանալ մշտական զինուժին և կողքի ուսուսի մարտնչել ներխուժած թշնամու դեմ։ Այս պահեստազորի գաղափարը հատկապես ճիշտ է արդյունավետ պահեստազորի մասին է խոսքը, հասկանում եք, որովհետև պահեստազորը կարող է լինել թղթի վրա, կարող է վատ պատրաստված լինել կամ առհասարակ պատրաստված չլինել, խոսքը այն մասին է, որ 18-ից մինչև 55 տարեկան բոլոր տղամարդիկ, դեռ կանանց հարցնել, մի կողմ եմ առայժմ դնում, տարեկան մոտ 2-3 շաբաթ անցնեն հատուկ զորահավաքներ, և այդ զորահավաքների ընթացքում նրանք և միմյանց պետք է ճանաչեն, և մշտական զինուժի սպաների հետ պետք է ինչ-որ ձևով առնչվեն, նրանք էլ իմանան, թե որոնք պատերազմի դեպքում ով է գալու իրենց միանալու, որ որոշ չափով կարողություններին ծանոթանան, մարդկանց էլ իմանան, սպաներին իմանան, և այլն։ Այս ծանոթությունը պետք է այնպիսին լինի, որ շատ արագ մտնելով ակտիվ ռազմական գործողությունների մեջ, պահեստազորը կարողանա
կատարել արդյունավետ դեր։ Այս մոդելը այն երկրների համար է հատկապես ճիշտ, որոնք ունեն թվապես և ռեսուրսներով իրենց գերազանցող թշնամիներ։ Օրինակ Շվեյցարիայի պարագայում Շվեյցարիան փոքր պետություն էր, բայց առաջին և երկրորդ համաշխարհային պատերազմների ժամանակ խուսափեց ներխուժումներից, նաև հենց այդ մոդելի շնորի, որովհետև կարող էին գուցե գերմանական ահռելի բանակները գրավել Շվեյցարիան, բայց դա նրանց կտրվեր շատ մեծ գնով։ Այնտեղ հաշվարկ էր կատարվել, որ 10 հատ գերմանական դիվիզիա կոչնչացվի պարզապես, և որոշել էին, որ իմաստը չկա այդ 10 դիվիզիան, պետք են իրենց այլ ուրեմն ճակատներում։ Շվեյցարական բանակի մոդելը վերցրեց Իսրայելը, մշակեց, համապատասխանացրեց իր կարիքներին, այն ժամանակ դեռ 50-ականներին Շվեյցարիան մեկնեց իսրայելյան մի ռազմական պատվիրակություն, ուսումնասիրեց, եկան լավ մշակեցին իրենց պայմանների համար և մոտ շատ արագ իրենց համար ստեղծեցին իրենց այդ մոդելը, որտեղ մոտ 80%-ը իսրայելյան բանակի պահեստազորն է, իսկ այն 20%-ն է միայն մշտական զինուժը։ Մեզանում վերջին շրջանում նոր-նոր սկսել են ավելի ուշադրություն դարձնել այդ պահեստազորի վրա, հատկապես 1916 թվականի ադրբեջանական ագրեսիայից հետո, ապրիլյան պատերազմից հետո, հասկացան, որ առանց պահեստազորի այն ու ամենայնիվ շատ բարդ է լինելու։ Պահեստազոր ունենալն էլ հեշտ բան չէ, այն նա նախատեսում է բավական մեծ ծախսեր, բայց այդ ծախսերը արդարացված են, պետությունը պետք է մի հատուկ ֆոնդ ունենա, որով ամեն տարի իրականացնի այդ միջոցառումները։ Ես կարծում եմ պահեստազորի նկատմամբ տարվող աշխատանքները պետք է այս տարի էլ շարունակել, անցած տարվա սեպտեմբերի վերջին, հոկտեմբերի սկզբին անցկացվեցին հավաքներ, առաջին անգամ այդ ծավալով տեղի ունեցան հավաքներ, որոնք կարելի է գուցե բավարար համարել, բայց ոչ դեռևս այն չափի արդյունավետ, ինչ չափի նրանք պետք է լինեն, բայց դրա համար էլի եմ ասում, գումար է պետք, այս գումարի հարցը շատ կարևոր է, մենք որտեղ պետք է ծախսենք եղած գումարը, այս խնդիրները կապված են ռազմավարության հետ նաև, որտեղ պահեստազորի դերը անժխտելիորեն շատ-շատ մեծ է։ Դուք կարծում եք, որ ռազմավարությունը պետք է փոփոխվի։ Ռազմավարության հարցում գիտեք ինչպես է, առհասարակ մի խոսք կա, որը Թալերանին են վերագրում, նա ասել է, պատերազմը չափազանց լուրջ գործ է, որպեսի այն վստահես զինվորականներին, գեներալներին։ Իմաստը որն է, որ երբեմն շատ խորը պետք է մտածել ռազմավարության մասին և միայն զինվորականները չեն կարող դա անել, որտեղ պատերազմը դա միայն ու միայն ռազմական միջոցներով մղվող միջոցառում չէ, այն ավելի լայն հասկացություն է։ Նա նավանդ հիմա։ Միշտ է այդպես եղել, հիմա առավել եվս, այո, եթե վերցնենք տեղեկատվական դաշտը, որ ավելի մեծ նշանակություն է ձեռք բերել, և այլն հոգեբանական պատերազմի հնարավորություններն են աճել, ուրեմն մեզանում ես կարծում եմ, որ մեր ռազմավարությունը այսօր Ադրբեջանի զսպելու առումով, այդ զսպման քաղաքականությունն ու ռազմավարությունը պետք է կենտրոնանա մի քանի ուղությունների վրա։ Մենք այդ մասին խոսել ենք ձեզ հետ սեպտեմբերին, ես լավ հիշում եմ, երբ հութիները իրականացրեցին Սաուդյան Արաբիայի նավթային արդյունաբերության դեմ իրենց այդ չափազանց հաջողված արդյունավետ հարձակումը, թևավոր հրթիռներով և դրոններով, այո, դրանից հետո մենք մի զրույց ունեցանք, և ինչն է խնդիրը, Ադրբեջանի ամենաթույլ կետը դա իր նավթային արդյունաբերությունն է, որը իրականում իր տնտեսության ողնաշարն է և իր տնտեսության 90%-ն է եկամուտային ուրեմն մասը ապահովող 90%-ը։ Եթե Ադրբեջանն իմանա, որ իր նավթային արդյունաբերությունը Հայաստանի դեմ հարձակման դեպքում ամբողջությամբ կոչնչացվի,
նա երբեք հարցակման չի դիմի։ Մենք պետք է ապահովենք ուրեմն միջոցներ, որոնցով եւ Ադրբեջանն էլ իմանա, որ եթե դիմի խոշոր հարցակման, փորձի Արցախը գravel օկուպացնել եւ այլ ուղություններով շարժվել եւ այլն, ապա առաջի հերթին կոչնչացվի նրա նավթային ամբողջ արդյունաբերությունը, դա կբերի Ադրբեջան պետության կազմակերպմանը իրականում, որովհետեւ առանց տնտեսության այդ պետությունը, որը միավորում է դեռևս ոչ ամբողջությամբ կազմավորված մի ժողովուրդ, որը բաղկացած է տարբեր այսպես էթնիկական ցակում ունեցող մասերից, այդ պետությունը չի դիմանա։ Ոչ էլ իր էլիտան կմնա նույնությամբ, ասենք Ալևյան ռեժիմի կամ մեկ այլ ռեժիմի վերահսկողության տակ։ Դա մեկ ուղությունն է։ Այդ ուղությունը մենք կարող ենք ապահովել եւ այն Իսկանդերների տիպի հրթիռներով եւ հերահար ինչ-ինչ միջոցներով, որոնք են այդ հերահար միջոցները։ Հիմա Հայաստանը ձեռք է բերել արդեն մի քանի Su-30SM կործանիչներ, դրանք բազմաֆունկցիոնալ ինքնաթիռներ են։ Դրանցով եւս կարելի է, բայց այստեղ մի վտանգ կա։ Այդ ինքնաթիռները բազավորվելու են Հայաստանի սահմանապակ թվով օդանավակայաններում։ Իսկ Ադրբեջանի հրթիռահրետանային կարողությունները այսօր բավականին շատացել են, ուժեղացել են։ Եվ սկզբունքորեն Ադրբեջանը կարող է ռմբակոծել բոլոր այդ մի քանի օդանավակայանները։ Բացի դրանից Ադրբեջանի եւ նրա թիկունքում կանգնած Թուրքիայի հետախուզական կարողությունները, արմանյակային հետախուզական կարողությունները նույնպես բավական բարձր են։ Եվ ոչ միայն արմանյակային, Թուրքիան ունի նաեւ օթային առումով շատ լավ հետախուզական ինքնաթիռներ։ Այսինքն նրանք կարող են տեսնել ճշգրիտ, որտեղ է նստած այդ ինքնաթիռը, այդ ինքնաթիռները, եւ դրանից հետո խոցել դրանք հրթիռահրետանային կրակով։ Որքանով է հնարավոր պաշտպանվել այդ հրթիռահրետանային հարցակումից, այսա խնդիր է, որ ես չեմ կարող ասել արդյոք 100%-ով։ Պարզապես ես ուզում եմ շեշտել, որ այդ ինքնաթիռների գինը շատ բարձր է, տարբեր թվեր կան, 16 միլիոն, 22 միլիոն, իսկ ասում են նաև սպասարկմամբ, իր սպառազինությամբ եւ այդ ամբողջ համալիրով յուրաքանչյուր ինքնաթիռ մոտ $50 միլիոն է նստում։ Հիմա որքանով է նպատակահարմար ունենալ 12 հատ կամ 16 հատ այդպիսի ինքնաթիռ, մեկ իսկադրիլա կամ մեկ կեսեսկադրիլա, որոնք կարող են խոցվել գետնի վրա, օդում դրանց ավելի դժվար գուցե կլինի խոցելը, քան գետնի վրա, թե դրանց փոխարեն ունենալ մի քանի 100 թևավոր հրթիռներ եւ դրոններ, որոնք հեշտությամբ կարելի է քողարկել տարբեր ուրեմն տեղերում, որ բացարձակապես հնարավոր չի լինի նախապես Ադրբեջանի եւ թուրքական հետախուզությանը պարզել, թե որտեղ են այդ դրոններն ու թևավոր հրթիռները, որոնք նույնպես կարող են խոցել Ադրբեջանի նավթային արդյունաբերությունը։ Հիմա այս հարցը արդեն ես չունեմ ամբողջական տվյալներ, բայց այս հարցի վրա պետք է խորհել, որտեղ մեր միջոցները շատ չեն, իհարկե այդ Su-30SM ինքնաթիռները հրաշալի զենք են, մի զենք են, որը չունի այսօրվա դրությամբ Ադրբեջանը եւ առաջիկայում գուցե չունենա էլ, բայց կարող է ունենալ, չգիտենք, համենայն դեպս առայժմ չունի։ Եվ այս հարցի վրա պետք է մեր գեներալիտետում էլ, գլխավոր շտաբում էլ լավ պետք է խորհեն, որովհետեւ այդ նույն գումարով, որով ձեռք է բերվում Su-30SM ինքնաթիռը, այդ հրաշալի զենքը, մենք կարող ենք ձեռք բերել, ասացի, հարյուրավոր դրոններ, որոնցով պետք է հագեցնել մեր բանակը։ Ոչ միայն այնպիսի դրոններ, որոնք դրոններ, թևավոր հրթիռներ, նաև այլ միջոցներ, նաև այդ գումարով կարելի է պահեստազորի այն որակով
զորահավաքներն անցկացնել, որոնց մասին ես ասում եմ, շատ բարձր որակով պետք է անցկացվեն։ Մարդիկ զրկվում են իրենց աշխատանքից, գալիս են, մասնակցում են զորահավաքի։ Այսինքն այդ աշխատանքի ընթացքում նրանց հավանաբար աշխատավարձ չի տրվում, եթե նահանգամանավանդ ոչ պետական հիմնարկում են աշխատում, չէ՞։ Ուրեմն այդ աշխատավարձի չափով իրենց պետք է վճարի պետությունը, չպետք է այստեղ նեղվեն, որովհետև այստեղ մի կարևոր պահ էլ կա, եթե զորահավաք անցկացվում է երկու շաբաթիա, թե երեք շաբաթիա, նրանում պետք է մասնակցեն Հայաստանի բոլոր քաղաքացիները 18-ից 55 տարեկան, որոնք կարող են առողջության և այլ պայմանների բերումով, ուրեմն և հարուստները, և չունևորները, և պաշտոնյաները, և ոչ պաշտոնյաները պետք է հավասար հիմունքներով մասնակցեն այս զորահավաքներին։ Այս հավասարապաշտական մթնոլորտը այստեղ պետք է պահպանվի։ Դրա համար գումար է պետք նաև։ Ահա այսպիսի խնդիրներ կան, դա մեկ ուղղությունը ես նշեցի, մյուս կարևոր ուղղությունը կա իհարկե ռազմավարության բնագավառում, որ մեր զորքերը պետք է հագեցվեն նաև ճակատային մասում գտնվող, թիկունքում գտնվող նորագույն հանդերձավորմամբ, նորագույն տարբեր տեսակի միջոցներով, օդային պաշտպանության տարբեր տեսակի ուրեմն նորագույն միջոցներով, նաև ձյուրակիր և հեշտ քողարկվող միջոցներով, ականապատման նորագույն միջոցներով, որպեսզի Ադրբեջանը, եթե դիմի հարձակման, ոչ միայն իմանա, որ իր նարդային արդյունաբերությունը կոչնչացվի, այլև չկարողանա խոշոր ճեղքումներ կատարել։ Մեր զորքերը այդ առումով պետք է նաև ուրեմն ունենան այդ նորագույն բոլոր տեսակի զինատեսակները, որոնք կարելի է ապահովել։ Այստեղ խնդիր է, Su-30SM-ն է մեզ համար ավելի կարևոր, թե այ բանակում այդպես տարածել մակարդակը բարձրացնելն է ավելի կարևոր նույն գումարով։ Այստեղ այս հարցերը պետք է լրջորեն քննարկվեն։ Ես չեմ պնդում, թե հենց ճիշտը սա է, բայց սա մեծ քննարկման առարկա է։ Պարոն Այվազյան, մի այսպիսի խնդիր էլ կար, որը ես չգիտեմ, ձեր մեկնաբանությանն եմ սպասում։ Համարեն դեպս մի քանի տարի առաջ մենք դեռ ունեինք սրության պայն խնդիրը, որ մեր բանակայինները գերադասում էին գնել սպառազինություն և չէին ցանկանում համագործակցել մեր գիտա-գյուտարարական այդ պոտենցիալի հետ։ Եվ ստացվում էր այնպես, որ երբեմն շատ լավ առաջարկություններ, որը բանակը կարող էր մի կարգ բարձրացնել նրա, ասենք, պաշտպանականությունը կամ մարտունակությունը, չէին արվում, որովհետև կոռուպցիոն մեխանիզմերով ավելի շտերնատու էր, ասենք, զենք գնել նույն Ռուսաստանից։ Որևէ բան ձեր կարծիքով այս վերջին երկու տարիներին փոխվել է, թե ոչ։ Իմ ունեցած տեղեկությունները կարող են հենվել միայն բաց աղբյուրների վրա, որտեղից գիտենք, որ ապրիլյան պատերազմից հետո, այո, որոշակի առաջընթաց այս ուղությամբ կա, այսօր կա նաև առանձին մի հաստատություն, որը զբաղվում է ռազմական արդյունաբերությամբ, թե որքանով է այդ ամեն ինչ, այդ տեմպերը զարգացման բավարար են, թե ոչ, ես կարծում եմ, պետք է մենք առաջանցիկ տեմպերով այստեղ սեփական հայրենական ռազմական արդյունաբերությունը առաջանցիկ տեմպերով պետք է զարգանա։ Ավելին պարզապես տեղյակ չեմ, բայց որ շարժ կա դրանում, ոչ մի խոսք, այո, շարժ կա, մենք այսօր արտադրում ենք սեփական արտադրության, ուրեմն տարբեր տեսակի և դրոններ, և մի շարք այլ զինատեսակներ, պարզապես պետք է ուժեղացնել այդ ամեն ինչը։ Ես կուզեի մի հարցի վրա էլ անդրադառնալ, երբ մենք խոսում էինք հայկական բանակի հայկականացման, հայաֆիկացման մասին, ես կարծում եմ ժամանակն է, որ մեր լավագույն, ամենամարտունակ զորամասերը անվանակոչվեն հայ ազգի մեծագույն հերոսների անուններով։ Եվ այդ զորամասերը հիմք դառնան հայկական գվարդիայի։ Ես կարծում եմ, մեզ պետք է ունենալ արդեն հայկական գվարդիա,
այն իմաստով, ոչ թե այսօրվա Ռուսաստանի ազգային գվարդիայի իմաստով, որը ներքին զորքերի ուրեմն դեր է կատարում ավելի շատ, այլ հենց բանակային առումով, բանակային գվարդիա, որը խորթային միության ժամանակներում երկրորդ համաշխարհային պատերազմի, հայերենական պատերազմի տարիներին ստեղծվեց սովետական գվարդիան։ Եվ գվարդիաները առհասարակ կարևոր դեր են կատարում, նրանք օրինակելի զորամասեր են, որտեղ, որոնց հիման վրա մյուս զորամասերը կարողանում են տեսնել, թե որտեղ են իրենք հետ ընկնում, ինչպես պետք է բարձրանան, հասնեն սրանց, այս մրցակցության խնդիրն էլ որոշ առումով լուծվում է, իսկ անվանակաչ կոչելով դրանց հայ հերոսների անուններով, ընդ որում հնագույն պատմությունից սկսած, ոչ թե մենք վերցնենք վերջին 100 տարին, 150 տարին ֆիդայական պատերազմ եւ այլն, այլն մեր մեծագույն հերոսներին, թագավորներին, սպարապետներին, որոնք գլխավորել են 100 հազարանոց բանակներ։ Այն ժամանակվա դրությամբ այդ 120 հազարանոց բանակը, որը ուներ մեծ հայքի թագավորությունը, այսօրվա 500,000-անոց, 1,000,000-անոց բանակն է։ Հասկանում եք, այս սա էլ կմոտեցնի մեզ մեր ակունքներին։ Այստեղ էլ ես այդ հայկականացման պրոցեսները շատ-շատ դանդաղ են ընթանում բանակում, այնինչ արդեն անցել է 28 տարի իսկապես, ինչ ստեղծվել են Հայաստանի Հանրապետության զինված ուժերը։ Շատ լավ, ես մենք երկար կարող ենք երևի խոսել բանակի մասին, մեր հաղորդման ժամանակը մոտենում է իր ավարտին, ես ունեմ շնորհակալություն հայտնել ձեզ հետաքրքիր մոտեցումների համար, հուսանք, որ ձեր առաջարկություններին համապատասխան մարմինները կարձագանք են և մենք կունենանք շատ ավելի մարտունակ և շատ ավելի հայկական բանակ։ Շնորհակալություն, բայց մի կետ էլ ավելացնեմ, եթե թույլ տաք։ Եվ կարծում եմ, որ ժամանակն է, այդ մասին գրել եմ դեռ 1999 թվականին, որպեսի հայկական բանակի տարբեր զորամասերում ներդրվի արդեն հայ զինվորականի պատվով արքականոնը։ Այս մասին էլ ես ժամանակին առաջարկություն արել եմ Պաշտպանության նախարարությանը, բայց առայժմ դարձյալ շարժ չկա։ Շնորհակալություն, մեր հյուրներ քաղաքագետ և պատմաբան Արմեն Այվազյանը։ Հաջողություն ձեզ, մինչև նոր հանդիպում։